De bari ori hargeli bare camneș, care vor zruiți se tahavarum țavalbelu, zruiți vor terebăs hin, jamanakneri, mi dasa ca în hoske, hișeț nu? Martcan spet că s-au rețnel zuc vorsal, al voște zuc nobirel. Iscriș peste dacă e anchi cocium, inci paiman nerum, iev, umșnorhiv. Arțoc, mec, iercu, ierec, cior, socu, așhatan chesa, te, sa calogarinel harurneri, inciu ce micani harur martu, նախաձեռնություն։ Մի լայն շրջանակ ենք այսօր քննարկելու, որի միջոցով կկարողանանք զարգացնել մեր գյուղական համայնքները, որպեսզի կարողանանք մարդկանց հնարավորություն տալ աշխատել սեփական հողի վրա եւ բարեկեցություն կերտել եւ ապահովել իրենց եւ իրենց երեխաների բարեկեցիկ ապագան։ Ինչպես կզրուցենք այսօրվա մեր զրուցակցի հետ։ Հրայր Հակոբյան, գործարար, Երևանի Շամպայն գինիների գործարանի նախագահ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ շարունակում ենք զրույցը, շատ կարևոր այս նախաձեռնության շուրջ։ Ընտանիք, տեսնում եք էկրանին արդեն կայքը, որի շուրջ եւ ծավալելու ենք մեր այսօրվա զրույցը։ Պարոն Հակոբյան, իհարկե պատմության մասին կցանկանայի լսել։ Ինչպես որոշվեց, այ գործարար Հրայր Հակոբյանը որոշեց թողել իր բոլոր գործերը, թողել իր բոլոր գործերը եւ զբաղվել այսպիսի նախաձեռնությամբ։ Եվ գիտեմ, որ գիտնականների խումբ իհարկե նաև հավաքվել է, եւ սա գիտական, ոչ թե սա ցանկություն է, գիտական մշակած ծրագիր է, ուստի ուզում եմ ներկայացնել մեզ։ Շատ բարի, առաջինը բարև բոլորին, ով մեզ լսում է եւ ով հետագայում կլսի, եւ փորձենք շատ արագ ներկայացնել, թե որտեղից առաջացավ իդեան եւ ոնց եղավ, որ մենք որոշեցինք մեր հիմնական գործերը, որով զբաղվել եմ ես 30 տարի, ասենք ավիացիայով, շամպայն գինիների գործարանի, այսինքն ալկոգոլով, տարբեր ձգնաբուծությամբ եւ այլն, ու հանկարծ որոշեցի զբաղվել այս գործով։ Սա ամբողջ ծակեց այն ժամանակ, երբ որ ասենք Հայաստանում փոխվեց կառավարությունը, եւ այդ փոխվողման ժամանակ անցավ մոտավորապես 1 տարի, երբ որ ես գտնում էի Ֆրանսիայում, որ հիմա ապրում եմ եւ Ֆրանսիայում Կոնյակ քաղաքում, իմացա, որ Հայաստանում գոյություն ունի նման օրենքներով պրոյեկտ, որտեղ մարդուն գյուղի ընտանիքին տալիս են դոտացիա անասուն պահելու համար, ջերմատուն կառուցելու համար եւ ինտենսիվ այգի այգով զբաղվելու համար։ Այդ բոլոր երեք թեմաներով պետությունը տալիս է բավականին լուրջ դոտացիաներ։ Սկզբից ճիշտ ասած, շատ ինձ անհասկանալի էր, ոնց կարող է այսօրվա վիճակին եղած պետությունը նման ձևով կարողանա իր գյուղի ընտանիքներին օգնել, սկզբից չհավատացի, հետո իհարկե արդեն որ ուսումնասիրեցի, խորացա, կարդացի, հասկացա, որ իսկապես այդ ամեն ինչ իրական։ Մի հարց, մինչև պատերազմները օրենքը ընդունվե՞, թե պատերազմը։ Այո, մինչև պատերազմը, արդեն մենք դրա վրա աշխատում ենք 1.5 տարի։ Սեպտեմբերին, ակրաս օգոստոս-սեպտեմբերին մենք պիտի սկսենք առաջի պիլոտի ծրագիրը, բայց ավախ ինչ եղավ, եղավ, ու մարդիկ ամբողջովին թեքվեցին դեպի նա, որ պատերազմի հետքերը մաքրեին, դրա համար ասենք մենք միջ տվեցինք պաուզա, փորձեցինք վերականգնել, եւ իհարկե հաշվի առնելով, որ պատերազմից հետո ունենք ուրիշ ստատուս եւ Հայաստանում եւ Ղարաբաղում, եթե մենք ունենք պրոյեկտ 1, ունեցանք եւ պրոյեկտ 2-ը, որը, որ ասենք, հատուկ արվեց նրա համար, որ հետագայում Ղարաբաղում նորից մեր գյուղերը կարողանանք վերականգնել։ Եթե մեր պրոյեկտը կոչվում է Agroholding Հայաստանի տարածքում, որտեղ գյուղերը պատրաստ են եւ մենք կարող ենք այդ գյուղերի կողքը ստեղծել այդ ամեն ինչը, તો Ղարաբաղի դեպքում մեր մոտ նոր ստիված եղանք, նոր մոտեցում՝ մինի գյուղ ստեղծելու, միկրո գյուղ ստեղծելու գաղափարը, այսինքն 50 ընտանիքով սկսելով գյուղը ստեղծել, հետո կամաց-կամաց կողքը կավելանա՝ դպրոց, մանկապարտեզ, կլուբ, աշխատատեղ, եւ տենց գյուղը կհասնի 200-400 ընտանիքի։ Ես գիտեմ, որ դուք ընտրել եք տարածքներ, որը արդեն ձեռք եք բերել տարածքները, եւ այդտեղ հիմնվելու է Agroholding-ը ժամանակակից գյուղի ձևաչափով։ Ընտրությունը պատահաբար էր, թե որոշ կետեր կար, որ հաշվարկել։ Չէ, ասենք ընտրությունը այսօր բանը, տեղի մասին ես չէի ուզենա խոսալ, ինչի համար։ Մեր պրոյեկտը նրա համար չի, որ այսինչ կամ այնիշ տեղում լինի, մենք նախատեսել ենք Հայաստանը ունի 900 գյուղ միջին գյուղեր, մեծ եւ փոքր,
Եվ այս պրոյեկտը, որի մասին մենք դի խոսանք, ինքը սազում է ամեն գյուղին։ Ընդ չի որ մեկին կամ կարան ընդեղ լինեն ինչ որ փոփոխություններ, որ գյուղացիները զբաղվեն, մեկը զբաղվի ուրեմն ջերմատներով, մի ուրիշ գյուղում կարող է զբաղվեն հետապնդության, մի ուրիշ գյուղ, բայց մոզգը հիմնական այդ սկիլետը ամենտեղ պետք է մնա նույնը, դա կապված է պետության ստրատեգիայից, ամբողջ աշխարհում ամեն մի երկիր պետք է ունենա իր խոշոր եղջերաների աճացման քանակը, մինիմումը, որը կապահովի այդ երկրի ստրատեգիան, կաթի, կարակի եւ այլը, բայց դրա հետ միասին մենք նախատեսել ենք բոլոր, դա է պատճառը, որ մենք վերցրեցինք այդ 900 գյուղը, փորձեցինք հասկանանք, քանի ընտանիք են ապրում ոչ 900 գյուղում, մոտավորապես մեր միջին բանը ստացվեց, որ գյուղը ամեն մի գյուղում միջինը 400 ընտանիք ապրում է Հայաստանի գյուղերը առանձին առանձին, միջինով, մի տեղ կարա 100, մի տեղ կարա 800 գյուղ բանան, եւ դրա համար վերցրեցինք այդ միջինի հնարավոր, եւ դրա վրա կառուցեցինք մեր ամբողջ բիզնես պլանը։ Ինչ է իրանից ներկայացնում բիզնես պլանը, գործնական սկսենք։ Բիզնես պլանը իրենից ներկայացնում է ուրեմն այն բոլոր դոտացիաներով, որը տալիս է պետությունը, մեզ տալիս է հնարավորություն, օրինակ մի գյուղում վերցնել 20 ընտանիքի, սովորեցնել ամենավերջի տեխնոլոգիայով, վաղվա օրվա գոմի, շինարարությամբ եւ այլը, 20 ընտանիք, որոնց զբաղվեն անասնապահությամբ։ Անասնապահության համար մենք ընտրել ենք Դանիա, Բելգիա, Ֆրանսիայից ներմուծել Գոլշտեն կամ Ջերսի ցեղի անասուններ։ 20 ընտանիք, որը պետք է զբաղվեն ուրեմն անասնապահությամբ, մի գյուղում մնացած մոտ 10 ընտանիք պետք է զբաղվեն ջերմատներով եւ 20 ընտանիք պետք է զբաղվեն ինտենսիվ այգիներով։ Ճիշտ եմ հասկանում, դուք հիմնում եք գյուղում, այո, այդ գյուղի դիմացը տարածքում կապ չունի որտեղ եւ գյուղացիներին կրթելով 1 կիլոմետր հեռու վրա, 1.5 կիլոմետր էստեղ մոտակայքում, ասենք, հիմնում եք ագրոհոլդինգը ժամանակակից գյուղի կոնցեպտով, կրթում եք ցանկացողներին, պատրաստում եք գործունեության ծավալելու, և նրանք սկսում են իրենց արդեն գործունեությունը եւ վերահսկում են մասնագիտական խմբի կողմից։ Այո, շատ բարի։ Այս ամը ինչ որ հիմա տենում ենք էկրանի վրա, էսի ագրոհոլդինգի հիմնական մասն է, այստեղ իհարկե միայն չի երևում ինտենսիվ այգիները, որը ամեն մի ընտանիքի համար 2 հեկտար է, եւ ոբշի մեզ էս պրոյեկտի համար մինիմում 50 հեկտար տարածք է պետք, պլյուս 20 հեկտար էլ կարա առանձին լինի, դա էլ արդեն մնացած բույսերի աճացնելու համար մինիմում, բայց կարա եւ շատ լինի։ Այսօրվա դրությամբ մեր պրոյեկտի բոլոր կերային բազան մենք նայել ենք բիզնես պլանով 80%-ը կլինի գնովի, 20%-ը կլինի սեփական արտադրություն։ Դա նրա համար, որտեղ մեր այսօր գյուղի տարածքները պատրաստ չեն այն վիճակի ստանանք մենք խոտ, ծորեն, ուրեմն կուկուռուզ, որով որ մենք կարողանանք Դանիայից վերած կովերին այնքան նորմալնի կերակրենք, որպեսզի նրանք տան մեզի 10,000 լիտր կաթ, 6,500 լիտր կաթ։ Դրա համար սկզբից ընտրել ենք, որ 5 տարվա մեջ մենք պատրաստենք մեր գյուղի մնացած հողերը, բայց չսպասենք 5 տարի, այլ սկսենք այս գործը, որը որ մեզ հնարավորություն է տալի, իհարկե մի քիչ թանկացվա, բայց միևնույն է, օրինակ Ստավրոպոլից Երևան մոտ 960 կիլոմետր է, եւ ինքը կարա մեզ առաջիկայում ապահովի այս 20 ընտանիքի ամբողջ այդ հոգսերը անասնապահության։ Ամենակարևորը, որ ամեն մի գոմը մի ընտանիքը կարա պահի ոչ ավել 15 + 5 գլուխ նոր ծնածքով, դա էլ է սահմանափակ, ինչի համար է դա արած, որ մեր գյուղի բնակիչները ամբողջ իրենց 24 ժամը չտրամադրեն միայն աշխատելով, այլ 15 գլուխ լուբոյ գյուղացին, որ հարցնես, եթե այն գոմերն է, որը մենք շինում ենք, իրենք ավելի շատ պետք է նեղվեն, բա մենք ինչ անենք, որովհետև դա այնքան քիչ քանակա, որ իրենք ունենան ժամանակ ուրիշ գործերով զբաղվելու, որտեղ մի հոգի չի զբաղվելու, պատահական չի, որ մենք կրկնում ենք միշտ ընտանիք, սա ընտանիքի վրա է հիմնված պրոյեկտը։ Եվ ասում եմ, ես ինչի 22 տարի, 25 տարի առաջ ես սա չեմ մտածել, ոչ թե նրա համար այն ժամանակ ես չէի սիրում իմ հայրենիքը, չէի ուզում մեր գյուղի ժողովուրդը լավ ապրեին, այլ այն ժամանակ չկար այն բոլոր դոտացիաներով
օրենքները, որը ստեղծվեց 18-ից 19-ը թիվը։ Եվ դա դարա պատճառ, որ ես ուսումնասիրեցի ու հասկացա, որ օրինակ մի գոմ շինելու համար 15-ից 20 գլխանոց մեր պետությունը տալիս է կառավարությունը մոտորապես 11000 եվրոյին համարժակ գումարը վերադարձնում, անվերադարձնում։ Նույն հաջողությամբ ավելին ես շատ զարմացա, երբ որ իմացա մի ընտանիքին մեր պետությունը 15 միլիոն դրամին համարժեք տալիս է կրեդիտ անտոկոս, որը, որ եթե նայում ենք 5 տարվա մեջ, մեր պետությունը կարող իր գյուղի ընտանիքի համար մոտորապես 14000 եվրոյին համարժեքել տալիս է տոկոս։ Եվ դուրս է գալի, եթե օբշի նայենք, մոտ $25,000 ամեն մի ընտանիքի վրա այսօր նախատեսված է ծախել, որ ընտանիքը դառնա առանձին ֆերմեր և ապրի, լավ ապրի, ինչի-ինչով մեր ինչի մեզ հետաքրեց այս պրոյեկտը, այդ տենց լավ բաների համար, նույն այգին ստեղծելու համար մեզ տալիս են հնարավորություն 55,000 եվրո ծախսել մի հեկտար շինելու վրա, բայց պետք է դու շինես, վերջացնես, եկավ տեսավ շինածը, կհանումա 50%-ը 27,500-ը հետ է տալիս։ Մի հատ հարց, ինչու գյուղացին չի անում դա, ինչու է պետք ընտանիքը ագրոհոլդինգ։ Մենք չենք կարում հասկանանք, ոչ կարելի այսքան լավ բան ու այսքան քիչ կան իհարկե, անում են, եթե ասենք, որ չեն անում, տենց չի, այսօր մի 150-ից 200 ընտանիքներ կան, որ անում են, բայց ես այնքան հետաքրքիր պրոյեկտ է, որ պետք է 1000 ընտանիք և ավելին անեին։ Նու դա պատճառ դարավ, ես հրավիրեցի իմ ամբողջ թմին, որի մեջ մենք ունենք լուրջ գիտնականներ, շատ մեծ աշխատանք է այս պրոյեկտում արել, մենք ունենք Նշանյան Յուրա, որը ինքը մաթեմատիկա, ամբողջ իր կյանքում սովետի ժամանակ էլ աշխատել է Կոսմոսի հետ, ու դեռ Կոսմոսը թողել է, եկել է զբաղվել է, ոնց անենք մեր գյուղի ընտանիքը լավ ապրի։ Այդ ձև մենք ունենք միկրոբիոլոգ, ունենք ֆիզիկ, ունենք քիմիկ, որոնք ամեն մեկը իր լուման դրել են, որ ստանանք այն, ինչը ստացել ենք։ Ասեմ, մեր կառավարությունը, պետությունը ոչ թե միայն տալիս է 15 գլուխ կովերի համար, տալիս է 25, մինչև 45 գլուխ կովերի համար, կան տարբեր դոտացիաներ, որը բավականին մեծ են։ Ինչ ենք ընտրել ամենափոքրը։ Ընտրել ենք ամենափոքրը հենց նրա համար, որ մի ընտանիքը չունենա կարիք նայումնի աշխատանք, վարձու աշխատանք պահելու։ Սա արած է նրա համար, որ գյուղի ընտանիքը իր հնարավորություններով, իր ծնողներով, կարա ընտանիքի ինչ-որ մեկը գնա IT-ի, գործով աշխատի, մեկը գնա ինժիներ դառնա, մեկը բժիշկ լինի, այսինքն այնպես չի, որ ամբողջ ընտանիքը պետք է միայն զբաղվի այս գործով, որովհետև քանակը 15+5, որ մենք վերցնում ենք, այնքանա, որ հանգիստ ընտանիքը կարողանի։ Դա եղել պատճառ, որ ընտրել ենք ամենափոքրը։ Եվ էկոնոմիկան տվել է հնարավորություն, որ այս դեպքում, եթե մեր մոտ էկոնոմիկան հաշվենք, ընտանիքը կունենա այնքան եկամուտ, որ կարա հանգիստ ապրի։ Գյուղացու հետ խոսել եք, գյուղացին ինչանով է պատրաստ, որովհետև ինչը նորարարությանն է վերաբերում, գյուղացին ես նկատել եմ վախենում է։ Ճիշտ է, լանում են։ Դե ինչու և ինչպես եք դուք հաղթահարում։ Քանի որ կիսատ են լինում օրենքները, օրենքները ասենք մարդը նստած կաբինետում, մինիստրությունում կամ միտե օրենք է գրում, թե ոնց ընտանիքը պետք է ամեն ինչ անի, պարզի ինքը չի հաշվի առնում, թե ինչ պրոբլեմներ կա։ Մենք ընդհակառակը գնացել ենք յուղում, բավականին խորացել ենք, մասնակցել ենք ու փորձել ենք անենց անել, որ գյուղի ընտանիքին չցանկանալու ոչ մի պատճառ չլինի։ Առաջինը, հիմա մեր այս պրոյեկտի հետ կապված մենք դիմել ենք համայն հայության ամբողջ աշխարհում Սփյուռքին, որ ոչ թե մեզ օգնեն, որ ես գոմերը շինենք, որը միշտ լինում է, ես գտնում եմ, ես Ամերիկա միակ մարդն եմ, որ եկել եմ Ամերիկա և Ամերիկա հայերին ոչ թե խնդրեմ, որ փող տվեք, որ տանենք ինչ-որ կոյուղի շինենք, դպրոց շինենք, մարդկանց փող տանք, այլ եկել եմ ասեմ, որ գիտեք, ժողովուրդ ջան, մենք պատրաստ ենք Հայաստանը և իր օրենքներով, որ դուք գաք ակցիաներ առնեք, ներդրում անեք, ապլի մեջ չդնեք, տարբեր բիտկոին չառնեք, այլ ես սրանից լավ բիտկոին չկա, որովհետև փողը, եթե չի աշխատում մարդկանց շրջանակում, այդ մեռած փողը։
Իս դեր լուբոյ մի դոլարի դնել է այս պրոյեկտի մեջ, դուք գոնե հերվից կտենաք, թե ոնց է ծաղկում, ասենք այսօրվա մեր հայկական գյուղերը և ոնց են մարդիկ երջանկանում։ Հետաքրքիր է մեր բոլոր ստեղծագործությունների մեջ, որ նայում ես դասականները, գյուղը, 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 ինչքան են գովում գյուղը, բայց այսօր նայելով գյուղի վիճակը, ես հիշում եմ շնորհանդեսի ժամանակ, որ ասացիք, մեռած է գյուղը, և պիտի ոչ թե փորձել վեր, այլ պիտի զրոյից արմատական հեղափոխություն։ Եվ դրա համար ես այսօր որոշել եմ ոչ թե գալ ամերիկացիներին դիմել, որ մեզ օգնեք, այլ խնդրել մի օգնեք, որովհետև մենք արդեն այդ մեջ հիմա ինձ միշտ վախցնում են, որ ընտանիքները, ժողովուրդները չեն աշխատելու, որովհետև սովորել են տարիների ընթացքում տարբեր օգնություններ ստանալ, մեկը բարեկամից, մեկը ծանոթից, մեկը պետությունից, և իրանք արդեն կարիք չունեն։ Այտենց չի, ես շփվել եմ շատ տարբեր գյուղերում մեր ուրեմն ընտանիքների հետ, հավատացեք, բոլորը երազում են, որ իրենք կարողանան իրենց աշխատանքի հնարավորությամբ կարողանան իրանց երեխայի ուսման վարձը տալ, կարողանան, այդ մեն օրը միտեղ խոսում էինք, իրանց ծնողին ժամանակին իհարկե ոչ վաղարժամ թաղումը կատարել ավելի դաստոյնի, քան այսօր սրանից են խնդրում, նրանից են խնդրում, այսինքն մարդիկ պատրաստ են աշխատելու, բայց մեր նմանները, ես ինձ վրա վերցնեմ, չնեղացնեմ մյուս բիզնեսմենների, երբ որ մենք աշխատացնում ենք և 100,000 դրամ ենք տալի կամ 200,000, հավատացեք 100 կամ 200,000-ով ոչ մեկին էլ ցանկություն չունի աշխատել։ Դրա համար մեր պրոյեկտում մենք բերել ենք այն մոդելը, որ գյուղի ընտանիքը ինքը աշխատող չի, գյուղի ընտանիքը համասեփականատեր է։ Այսօր ի շնորհիվ մեր ուրեմն պետական այս օրենքների, կառավարության օրենքի, մենք կարողանում ենք այն ինչը, որ պետությունը օգնում է այս գոմերին, ջերմոցներին կամ այգիներին, այն օգնությունը, որը պետությունն է տալի, օրենքը գրում է, որ ընդհանուրինն է, բայց ես օրինակ ինվեստորներին դիմում եմ հետևյալ ձևով, որ դու գործուն եք այդ օգնությանը, այդ օգնությունը մենք տալիս ենք գյուղացիներին, և իրանք այդ օգնության հիման վրա դառնում են համասեփականատեր նման գոմի կամ ջերմոցի կամ մյուստեղ։ Մինչև կառուցվածքը ներկայացնելուն, գիտեմ շատ հետաքրքիր ոնց է աշխատում, շատ հետաքրքիր սխեմա է, ես մեր հեռուստադիտողներին ասեմ, որ դուք ևս կարող եք մասնիկ դառնալ, այ հիմա մեզ դիտում եք, մտածում եք լավ ինչպես, և այլն լավ ծրագիր է, և հիմա կցանկանամ, որպեսզի պարոն Հակոբյանը ներկայացնի, ինչպես կարող են մեզ դիտող մարդիկ կատարել կամ դառնալ գործընկեր, ասես ասեմ, կատարել ոչ թե ներդրել, դառնալ գործընկեր այս ծրագրին, և հետո ներկայացնենք ինչպես է դա ամենալավ բառն։ Դրա համար ինչի՞ համ, օրինակ մի կոմպլեքսը, որի մեջ մտնում է 20 գով, 10 ջերմատներ և 20 ինտենսիվ այգիներ, 2 հեկտար ամեն մի ընտանիքի համար, և ունենք սեխալաձենիկներ, որի համար իհարկե պետությունը դոտացիա չի տալի, բայց բավականին լավ լիզինգ է տալի, ունենք պանրի գործարան, բիոգազ և այլը, այս ամենի ինչի մեջ ամեն մեկը կարա մասնակից լինի, քանի որ սա բաց բաժներական ընկերություն է, ոչ մեկը չի կարա առնի բոլորը փակի, այլ սա լինելու է բաց բաժներական ընկերություն։ Ընտանիք.com կայքն է, բարեկամներ, ավելի մանրամասն կարող եք ցանկանալ, իհարկե կոնտակտային տվյալներ ևս կփոխանցենք, բայց ընտանիք.com։ Եվ ընդամենը 100,000 ակցիայի ամեն նման կոմպլեքսը, 100 ակցիա ունենալուց հետո մենք վաճառում ենք ակցիաները, և երբ որ մենք ունենում ենք մինչև 1,100,000 գումար վաճառած ակցիա, չնայած այս պրոյեկտի ինքը իրանով 7,000,000 եվրո արժի, եթե ես իմ փողերով փորձեմ այս ամեն ինչը շինեմ, ինձ պետք է 7,000,000։ Այ ի շնորհիվ այսօրվա պետական այդ բոլոր օրենքների և դոտացիաների, մեզ պետք է ընդամենը, որպեսզի ամեն մի գյուղում սա դնենք, 1,100,000, իսկ մնացած են 6,000,000 կամ 5-8,000,000, մենք ստեղծում ենք նորից պետության օգնությամբ, օրինակ ինչ է լինում, երբ որ ինվեստորները հավաքեցին 1,100,000, պետությունը ստեղծել է անիվ ֆոնդ, պետական ֆոնդ, նա մտնում է այս պրոյեկտի մեջ որպես պարտնյոր, ոչ թե կառավարություն օգնելու համար, պարտնյոր 49%-ով, բայց մի պայմանով, որ 7 տարի հետո ինքը պետք է գնա, երբ որ կառավարությունը, պետությունը տեսնում է, որ այս ամբողջը աշխատեց, ծառերը դառան 5 տարեկան, բերք են տալի, կովերը արդեն մի քանի անգամ ծնեցին, արդեն սեփական ծինն է, պանիրը վաճառվում է հերթով, ոչ թե չգիտես ուր ծախես, և արդեն պետությունը ասում է, ես իմ օգնությունը տվեցի ոչ թե գյուղացուն, այլ ինվեստրին,
Այսինքն ես նրա այդ ռիսկը կիսեցի, $100-ի 49-ը ես դրեցի, 51-ը ինքը, բայց 7 տարվա մեջ, երբ որ այդ ինվեստորը զգում է, որ ռիսկ չկա Հայաստանում, իր ինքը արդեն աշխատող կամպանիա, դիմում է, ասում է, շնորհակալ եմ, արքո փողը, արքո 5% պրոֆիտը, 3% ու քեզ բարի ճանապարհ։ Շատ լավ բառ օգտագործեցիք, ռիսկ հիմա սախայությունը ողջ սփյուռքում եւ ոչ միայն անորոշություն է տեսնում, վախենում է ապագայից, չգիտենք ինչ ա լինելու, երկիր, պատերազմ եւ այլն։ Ինչ երաշխիքներ կան, որ ներդրողները, ովքեր միանում են այս ծրագրին, չեն կորցնում, որովհետեւ մեր երկրի վիճակը հաշվի առնելով, սա կարծում շատ բնական հարց է, որ ամեն մեկը իրան տալիս է։ Արդեն ես ասացի, պետությունը իր կողմից մտնում է 49% ռիսկի տակ, մնացածը ինչ որ մնում է, քանի որ ես եմ այս պրոյեկտի հեղինակը եւ իմ ամբողջ թիմը, որպեսզի դրսի ինվեստորը չունենա կասկած այս ամեն ինչի հետ, ես անձամբ իմ միջոցներով տալիս եմ գարանտիա, ոչ թե խոսքով, այլ բանկով, ամեն ինչով, որ ամեն մի ինվեստոր կարնի 10,000 ակցիա, 20, 50, 100,000 ակցիա, 3 տարվա ընթացքում, եթե ինքը հետևի մեր պրոյեկտին ու իր դուրը չգա աճը, ասենք ծառը հելելա ու բանը չորացելա, կովը սատկելա, առանց ինձ մոտիկանալու, չնայած ես եմ տալի, մենք բանկին տալիս ենք հնարավորություն, մենք ընդ է քյաշ գումար ենք դրել, մարդը կարա մոտիկանա Ամերիկայում կլինի, Ավստրալիայում կլինի, մոտիկանա բանկին, տա իր ձեռքի թուղթը, վեքսիլը, ասենք կա այսօր Գազպրոմի վեքսիլ, կա եւ մեր համար, ու ստանա իր գումարը, հերիք չի ինքը ստանա իր գումարը, այդ 3 տարին 36 ամիսը կորցրած ժամանակը իր փողի, ստանա ամեն տարի 5% պրոֆիտ, անկախ նրանից թե որ կողմը գնում պայմանը։ Այսինքն, եթե վեկալենք եվրոպական ստանդարտներով կամ նույնիսկ Ամերիկայի, մի քիչ քիչ եմ դիապետում, ես Եվրոպայում եմ աշխատում, այսօր 80%, 90%-ը մարդիկ դնում են մաքսիմում 0.2% ավանդի տակ։ Ես առաջարկում եմ ամենավատը ձեր համար կարա լար լինի, որ դուք տարին 5% ունենաք այդ պրոֆիտը։ Դրա համար ասենք Եվրոպայում, որտեղ որ ես ներկայացրել եմ, ասենք այդ հարցը չի առաջանում, որտեղ ոնց կարա մարդը, եթե 0.2-ի տեղը ստանում է 5%, ուրեմն դա բավականին լավ է, բայց կար մեկը, որ ասենք ինձ ասում էր, գիտես, կարելի է, ես ձեզ օրինակ 100,000 տամ, դուք ինձ տարեկան 5% տվեք, ես ուզում եմ ներկայացնել, որ ես տոկոսով փող բաժանող չեմ, եւ ես սա անում եմ միայն նրա համար, որ գյուղում այս կոմպլեքսները զարգանան։ Լավ, այս դեպքում այսպես, ես քանի որ առիթ ունեցել եմ ձեզ հետ շփվելու այս ծրագրի շուրջ, բայց հեռուստադիտողներին հաստատ կհետաքրքրի, տեսեք, դուք մեծ գործարար եք, տասնյակ տարիներ աշխատում եք, ինչու դուք չեք անում, մեծ, ասենք օրինակ դուք ինքնուրույն անեք այս ամբողջ գործընթացը, այլ ոչ թե բաժնի տիրական ընկերությունը ներդրողը եւ այլն։ Ասենք հետ հասարակ հարցին է ձեր պատասխանը, ես ասենց թենց արդեն ունեմ տասնյակ բիզնեսներ, ես չունեմ կարիք մի նոր բիզնեսի մեջ նորից մտնեմ, չնայած ինչքան ասում եմ, որ չեմ մտնելու, բայց բիզնեսը հենց հիմա ամեն օր մի նոր, հիմա ասենք նոր կերի գործարան ենք շինում, մյուս։ Եվ ես այսօր սա չեմ արել իմ բիզնեսի համար, սա համահայկական պրոյեկտ է, ես ուղղակի ասենք կարող եմ ասես մի բան ասեմ, մի քիչ հենց բան ասեմ, սենտիմենտալ է, օրինակ հիմա նկարիչը նկարում է, հետո ինքը մեռնում է սոված, բայց իր նկարը 20 տարի հետո ծախում է $10 միլիոն։ Ինչի է նկարում, չէ՞, կարար ինքը այդ ներքի փողը ծախսել, լավ ապրել, երեխուներ լավ տեղ, Վան Գոգի օրինակը մենք գիտենք, վեկալեցինք Վան Գոգին, վեկալենք կոմպոզիտորին, գրում է իր սիմֆոնիան, եւ իրանից հետո նոր մի 50 տարի հետո ճանաչում է ստանում, ու հանկարծ ինքն էլ խեղճը տենցել զսոված մեռնում։ Այսինքն ինչու եմ ես սա անում, ճիշտ է, ես ոչ նկարիչ եմ, ոչ էլ սիմֆոնիկ մուզիկան, սա էլ իմ սիմֆոնիան է, եւ ես ուզում եմ այս սրանով ոչ թե որ մնամ ես, որ իմանամ, ես իզուր չեմ ապրել այս աշխարհում, ես միշտ լավ եմ ապրել, նույնիսկ սովետի ժամանակ իմ ընտանիքում, ես 5-րդ երեխան եմ եղել, իմ շրջապատը միշտ լավ են ապրել, փոխվելուց հետո ես Դուբայում եմ ապրել, Ռուսաստանում, Ֆրանսիայում, միշտ աշխատել եմ, բայց աշխատել եմ, ես փող այդքան ես չեմ աշխատել, որ լավ ապրեմ։ Եվ եկել այն օրը, որ ես իմ երեխեն արդեն վերջի 4-րդ երեխես ավարտել է Լոնդոնին,
համաստարանը մոնացած երեխեք ավարտել են, դաժե թոր ունեն, որ ասենք աշխարհը չունի, շատ լավ թոր ունեն։ Եվ ընդամենը 2 տարի, եւ ես որ նստել եմ, մտածել եմ, լավ, մի հատ էլ 1 միլիոն ես աշխատեմ, ես դրա պրոբլեմ հետո 2 միլիոն աշխատեմ, ոչ մի բան իմ կյանքում չի օգնում, երեքին զարթում եմ, քունս չի տանում, մտածում եմ որտեղից փող չանեմ, որտեղից ինչ անեմ, այսինքն իմ առօրյան, որպեսզի ես միշտ պահեմ Արթուր եւ շարունակական գնամ, ես որոշել եմ եւ նորից եմ ասում, եթե չլիներ, այ հիմի մարդիկ կմտածեն, ես իշխանամետ եմ, ես եմ ինչ է, ես ոչ մի մետ էլ չեմ, ես ինչը ճիշտն է, ճիշտն եմ ասում, ինչը սխալը սխալ, նման բան 40 տարվա մեջ, որ ես եղել եմ բիզնեսմեն, որ պետությունը մարդուն տա 100% վարկ 5 տարում, նման բան, որ դու գնաս քո համար գոմ շինես, քեզ տա 11000 եվրոին համարժեք դրամ, ես չեմ տեսել։ Հիմի ինչ ուզում եք, դուք ասեք այդ կառավարությունը, այդ դա ձեր պրոբլեմն է։ Սա հետաքրքիր ունիկալ մոտեցում է եւ չհետեվել ինձ անել, օրինակ եթե ոչ ես ու իմ կոմանդա, որը կա։ Մենք բոլորս ամբողջ աշխարհով մանենք եկել, ապրել ենք, տեսել ենք։ Եթե մենք չփորձենք այս իրականությունը գտնենք, թե ինչի գյուղի ընտանիքը վախենում է, չի մտնում սրա մեջ, ուրիշ մարդու համար դժվար կլներ։ Հենց դա եղավ պատճառը իմ եւ իմ թմի, որ իմանալով այդ 25000 գումարը տալիս է պետությունը մի ընտանիքին, ընտանիքը վախենում է մտնի այս պրոյեկտի մեջ։ Եվ դա պատճառ դարա, որ մենք մանեկանք մի մոդել ոնց անենք, որ ասենք, եթե հանկարծ կովը գողանան, սատկի, հիվանդանա, գողանան, գելերը ուտեն, այդ ընտանիքը դեպրեսիայի մեջ չընկնի ու ասի ինքը ամենադժբախտ մարդն է։ Դրա համար մեր այդ թմով որոշեցինք ման գանք տարբեր բաներով զբաղվեն ընտանիքները, որ կովը սատկելուց հետո էլ իրենք սյոտեղի ունենան իրենց տարեկան օգուտը։ Եվ դա պատճառ դարավ, այնպես չի, որ պատահական է այս գոմերի շարվածքը։ Սրանք նենց է արած, որ այս վերևի բաններս ճանապարհը, տակի ճանապարհը, ամեն մի ընտանիք մտնում է իր տարածք 1200 քառակուսի, սա կոլխոս չի, սա սովխոս չի, սա սեփականությունը, 1200 քառակուսի մետրի վրա շինած է գոմը, մյուսներ էս կողմից, եթե նկարում եք, սև էս պիտնում, սա երկու նիտրալնի տարածքն է, ընդհանրապես պետք է գոմախը երկու հարևանները հավաքեն, լստեն այս մեջտեղում ու իրանք մոռանան, որ իրանք ունեն գոմախ։ Մի ուրիշ կամպանիա, որը պրոֆեսիոնալ բիոգազ արտադրողը, այս ամբողջը ցեպով կբերի, կլսնի այս հորի մեջ, եւ եթե մենք իրեն ամեն առավոտ 15 տոննա գոմախ տանք, որը մենք պետք է հետևենք, որ տանք, դա ինքը խոստանում է տարվա վերջին ամեն մի ընտանիքին 5000 եվրոին համարժե կամ դոլարին գումար տա։ Պատկերացրեք, եթե ինքը պրոբլեմ ուներ աղբից, ոնց տանի ուր թափի բենզին ծախսից, ընդամենը ինքը հանում է 15 մետրանոց գոմից դուրս ու մոռանում է, մեկ էլ տարվա վերջին դնում է, որ ինքը 5000 դոլար փող, եւ հանկարծ եթե այդ ընտանիքում մի հատ էլ կով սատկի, չեմ գտնում, որ այս մարդը կդառնա դժբախտ մարդ։ Այս իմ առաջի փորձը, որ մենք իջացրեցինք ռիսկը։ Երկրորդը, որ մենք սկսեցինք նորից ուսումնասիրել մի գրուպա մեր գիտնականներից, այսօրվա Հայաստանի հողերը այնքան վատ վիճակում են, որ սովետից հետո ոչ մելիորացիա, ոչ մի բան չի եղել, 1000 հեկտարանից վարելողը դարել է 50 հեկտար, 100 հեկտար։ Դրա համար մեր մյուս թիմը որոշեց, որ գիտեք, որպեսզի կարանանք դանիական կովին դաստոյնի գերակրենք, որ մեզ չնեղանա, մեզ կատ տա, վերցրեցին գիդրոպոնիկայով, դրեցինք բանը գիդրոպոնիկայով խոտ աճացնել, հասարակ 180 կիլո գարին, եթե դնում ես 40 ֆուտանոց կանտեների մեջ, 7-րդ հետո ամեն օր այս կողմից դնում ես, այս կողմից դուրս է գալի 1 տոննա կանաչկեր։ Հայաստանի կովերը միշտ իրանց կերը ընդամենը 2 ամիս են տեսել կանաչկերից, մենք տալիս ենք 365 օր։ Եվ այդ կանաչկերով մենք կարողանում ենք ապահովել մոտ 30%, որովհետև չեն կարող ամեն ինչը կանաչկեր տանք, բայց այստեղ մի րոպե կանգնենք ու նայենք, մենք ունենք ուրիշ գրուպա բաներ, գիտնականներ, որոնք զբաղվում են ալտերնատիվնի հոսանքով։ Այդ մարդիկ մեզ առաջարկեցին, մեր թմի մարդիկ, որ եթե մենք գնանք հասարակ ձևով ուղակի միանանք ՍԵՏ-ից և ստանանք 44 դրամանոց հոսանքով կեր, կարժենա 80 դրամ, շատ թանկ է։
Դրաမှာ մենք որոշեցինք այստեղ մենք ամեն մի գոմի մոտ 50 կիլովատ ամեն մի գոմին դրեցինք սոլար պանելներ, որը նորից դառնում է մի հատ առանձին միկրոբիզնես, եւ ունեցանք մոտեցում ոնց որ ասենք արդեն սոլար պանելով հոսանքի գինը 19 դրամ է դառնում 10 տարվա միջինով։ Ու գոյմար կարող մտնի նաի ու կարող է մի 20 դառնալ Լեննականում, 10 լինի Երևանում, ըստ ռեգիոնների, որտեղ արևելնա, բայց ընդհանուր 19 դոլար։ Այսինքն ինքնուրույն ինքը ամբողջությամբ կարողանալու։ Եվ դուրս է գալի, որ մեր կերը էժանացավ, այդ 30 դրամ դարավ, 30 դրամին մի ավելացնում է 20 դրամ ընտանիքի պրոֆիտը, ու մենք ունենում ենք, ասենք, տարեկան ամեն մի ընտանիք 4 միլիոն դրամի կերից օգուտ է ստանում։ Հերիք չի կեր արտադրում իրակ անասունին է կերակրում, հլը մի հատ է լոգուտ աստան։ Սա տավեց հնարավորություն մեր ռիսկը էլի իչակ, չէ որ 4 միլիոն, հետի մոտ 7000 դոլար կամ եվրոյն համարձեք գումարա, մի մորացեք, որ մենք ունեինք 5000 էլ արդեն։ Դուրս եկավ առանց կովին, առանց հորդին, առանց կաթին ձեր տալու, մենք ապահովեցինք կողքից բիզնեսներ, որ ընտանիքը ունենա մինչև 12000 եկամուտ։ Հրաշալի, ընկերներ, տեսեք, մենք հնարավորինս մանրամասն ներկայացնում ենք, իհարկե ժամանակից ելնելով ամբողջությամբ չեն կարող, որտեղ գիտեմ, սա ժամ եւ ավել ներկայացման արժանի ծրագիր է, բայց պարոն Հակոբյան, ես խոսքը տամ ձեզ, որ դիմեք մեր հեռուստադիտողներին, ովքեր դիտում են, ովքեր ցանկանում են մասնիկ դառնալ այս ծրագրի, եւ եթե ցանկանում եք մասնիկ դառնալ այս նոր ժամանակի 21-րդ դարի համահունչ ծրագրի, նոր գյուղի եւ զարգացման ծրագրի, ապա ամեն մեկը կարող է կանել, ինչպես զրույցի ընթացքում ասացինք, սա լավագույն ներդրումային հնարավորություններից մեկն է։ Խնդրեմ, պարոն Հակոբյան, որպես ամփոփ։ Ես ուզենայի ուղղակի շատ արագ վերջացնեի ցիկլը, մենք ունեցանք 4 բիզնես, դրան էլ եթե ավելացնենք այս Պանրի գործան ամեն կոմպլեքսում մոտ 10000 լիտր տարողությամբ, ուրեմն մենք ունենանք 5 բիզնես, որը ապահովում է մեր ռիսկի զրոյական վիճակին։ Եթե ասենք Պաներից հետ գանք կաթին, կտեսնենք, որ մեր կաթը ոչ թե 120 արժիք 180 կամ 150, այլ մորանալով Պաները մենք կտենանք մեր 1 լիտր կաթը դարել է 350 դրամ։ Դրա համար այս մի մոդուլն է, այս նույն բանը կարող ենք կրկնենք ջերմոցների մեջ, կարող ենք այգիների մեջ։ Ընդհանուր ծրագրի մասին ես շատ նորից եմ, դուք դրա համար մենք ունենք սայթ, ունենք ամեն ինչ, եթե դուք կնկատեք, հետո համարները, որով մենք կթողենք եւ մեյլը, ես նույնիսկ չեմ տալի իմ օգնականներին, իմ այլ անձամբ իմ համարներն է գրած, որ ձեր բոլոր հարցերին ես կարողանամ պատասխանել, որ դուք հասկանաք, որ ես իսկապես տրամադրված չեմ, սա անեմ ու կողքի գնամ։ Առաջի պիլոտնի պրոյեկտը, որը որ ես պետք է անեմ, ամբողջովին բոլոր հարցերին ես եմ պատասխանում, ես հասկանում եմ Ամերիկայի, Հայաստանի ժամային տարբերությունը, ես իհարկե եւ Ֆրանսիայում եմ ապրում, բայց չունեմ ոչ մի պրոբլեմ, զանգեք, երբ կուզենաք, որտեղ սա այն է, որ մինչև մարտի 1 կամ մինչև մարտի 30 մենք որոշել ենք, որ առաջի պիլոտնի պրոյեկտը պետք է ստեղծենք։ Դրա համար ես ընդհանրապես նորից եմ միջացում, ես չեմ եկել ոչ Եվրոպա, ոչ Ամերիկա, խնդրել արեք շոու անենք, տանենք այս ինչ կամ այն ինչ բան։ Իհարկե շատ լավ բան է, եւ դպրոց ռեմոնտ անել եւ բան, բայց ես հաշվել եմ, եթե 90-ական թվականից այն բոլոր օգնությունները, որ դու կարել եք, դա ճիշտ օգտագործվեր, Հայաստանի բյուջեն կլիներ 50 չէ 100 անգամ ավելի, բայց մենք վատ բան ենք արել, մի եվրո եկելա 10 օրում ծախսել ենք, մենք կարող ենք այդ եվրոից 2 եվրո ստանալ, գոնե 1 եվրո ծախենք։ Այսօր այս պրոյեկտը տալիս է հնարավորություն ոչ թե պրոստո օգնել, այլ դառնալ մաս եւ ունենալ ձեր դիվիդենդները։ Պրոյեկտի ուրեմն տևողությունը, ընտանիքները առաջի ամսից ստանում են իրենց աշխատավարձը եւ ունենում են 24% ընտանիքը գոմում գոմից 24%-ը, ջերմոցում ջերմոցի, այգում այգու։ Իսկ ինվեստորը դուք, եթե վաղը դնեք 10-100 հազար դոլար, դուք դառնում եք ամբողջ պրոյեկտի համասեփականատերը։ Ձեր համար գոյություն ունի այս կամ այն գոմը կամ այսի, այլ ամբողջը։ Իսկ յուղի ընտանիքը 24%-ը կամ ստե։ Եվ դրա համար ես ձեզ առաջարկում եմ, արեք, դրեք 5 տարի անց, ամբողջ բիզնեսը լրիվ ծաղկումա,
մենք առաջի դիվիդենդը տալիս ենք, մեր բիզնես պլանով 20-22% կլինի 5-րդ տարվա վերջին ձեր առաջի դիվիդենդը, եւ որը ամեն անգամ կկրկնվի տարին տարու վրա։ Կդառնա 22-ից 25, 22-ից 20 եւ այլն։ Իսկ ընտանիքը չի կորցնի իրեն 300,000 աշխատավարձի ձևով, մենք տալիս ենք, չասեցի որ 300,000 մի ընտանիքին մինչև դիվիդենդ։ Իսկ դա երիկա, որ ընտանիքը իսկապես լավ ապրի։ Հետո էլ ինքը իր պահպանում է աշխատավարձը, ստանում է 24% էլ դիվիդենդ։ Այսինքն պրոյեկտի նպատակը եւ իմ նպատակը մի ընտանիքը մեր գյուղում մինչև 1000 դոլարանոց ընտանիք դառնա, լավ ապրի եւ մոռանա ոչ Ռուսաստանի ճանապարհը, ոչ Ամերիկայի, ոչ էլ Եվրոպայի։ Հրավիրում բոլորիդ, արեք իրար հետ լավ ապրենք։ Ընտանիք եւ Agro Holding, հարգելի բարեկամներ, այո, մասնակցեք դարձեք այս նախաձեռնության եւ մասնակցեք, ինչու՞ չէ, մեր հայրենիքը շնասնելու գործին։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ զրույցին։ Ձեզ համար եմ շնորհակալ, որ հրավիրեցիք, ժամանակ կորցրեցիք, ես դրա համար եմ ցե պատրաստ եմ ամեն օր ներկայացնել։ Դե բարեկամներ, այսօր այսքանը, լավ մնացեք։ Շնորհակալ եմ։